Kristallin, Hamovjur, Patmakan Akhpurits. Սա ֆերմերին է անդրադառնանք։ Ես անդրադառնում եմ։ Ես ասում եք, այսքան գումարներ են տալիս ինձ, անդադ ասում են, ես հարցը բարձրացեք, տեսեք, 1000 դրամ ավելացել, 1700 դրամ է թոշակառուներին ավելացել, այսինքն 550,000 թոշակառու այսօր մատնված է սովի, ես չգիտեմ ընդդիմությունը ինչով է զբաղված, ես հարցը չի վարձա։ Սա պատասխանում է հետո ասում եմ։ Նվազագույն աշխարհ Զամբիուղը 75,000-ը, այսպես թե այսպես դեռ 37,000, 38,000, 40,000 մարդիկ մատնված են, 550,000 մարդ մատնված է սովի։ Հիմա մենք նայենք Ֆրանսիայի միջա կատարումը, ովքեր է դուրս եկել պայքարի թոշակի համար։ Երիտասարդությունը, չէ՞։ Միջին տարիքի մարդիկ եւ 550,000 թոշակառուների դա իրաց ապագայի հարցն է։ Եթե դուք այսօր չեք հասցրել են, այո, 550,000 թոշակառուների 550,000 թոշակառուների 73%-ը 550,000 թոշակառուների 73%-ը ստանում է 60,000 70,000-ից պակաս թոշակ։ Դա սոցիալ նախարարությունից վերցված թիվ է։ Նվազագույն 75,000 դրամ է։ Այսինքն թոշակառուն, թոշակառուն սովի է մատված 73% թոշակառուներ 75,000-ից պակաս։ Դա ինչքան պարգևավճարներ է տալիս, քանի 100,000-ներ է տալիս։ Միայն։ Միա տեսեք ինչա անում զուգահեռ թոշակառուները, որ սատկում է ազգակործանը։ Միայն 5 ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետության պարգևավճարները կազմել են 65 միլիարդ դրամ։ Իս թոշակների հուլիսի 1-ից, իս թոշակների հուլիսից պետք է տարվա կտրվածքով 25 միլիարդ է հատկացվում։ Բայց ամեն թոշակների հարցը չէ, բոլորիս հարցը։ Բոլորիս հարցը։ Ես շարունակեմ։ Ֆերմերին, հիշում եք, որ ստախոս մանիպուլյատ անգրագետ ցինիկը հայտարարեց, որ ինչ եք մտածում այդ երկու բարձունքի համար, նախ ձնով ծածկվել, հետո ասում 10 միլիոն հեկտար արոտավայր ունեք։ Եթե այն ժամանակ ասի Երևի Նիկոլը իրան հետևորդներին ոչխարի տեղը դրել, անասուն տեղը դրել եւ արտավայրերով խափում է, որը աղմուկ բարձրացրեց։ Բայց աղմուկ չպետք չէր բարձրացնել, որովհետեւ Հայաստանի Հանրապետության արտավայրերի 60%-ը ադրբեջանցիները գրավել են կամ ադրբեջանցիների հսկողության տակ օգտագործել չէր։ Իմ պապական խոթարկը թուրքերը գրավել են։ Իմ պապական խոթարկը։ Միրոպը շարունակեմ, թույլ տվեք շարունակեմ։ Հայաստանի Հանրապետության գլխաքանակը միայն տեղ, Կորնիձոր, Խնձորեսկ, Մանր եւ Խոշոր գլխաքանակը կրճատվել է 60%-ով։ Սիսիանում 30%-ով է կրճատվել։ Գեղարքունիքի մասը տվյալներ չունեմ, բայց այնտեղ խոսակցությունները մոտավորապես 20-30%-ի մասին են խոսում։ Այսինքն Անաստան գլխաքանակի այդքան իջեցումը գյուղատնտեսությունը նվազել է 51% 2022 թվականի տվյալներով 50%-ով կրճատվել է գյուղատնտեսությունը, 30%-ով կրճատվել է արդյունաբերությունը Հայաստանի Հանրապետությունում։ Գյուղատնտեսության կրճատումը ինչու է դա արվում, որովհետև Ալիևը հայտարարել է, մենք կապահովենք Հայաստանի Հանրապետության տնտեսական գոյությունը։ Այս տականքները, թուրքական ապրանքները իրականացնում են Հայաստանի Հանրապետությունը ոչ միայն ռազմական, սոցիալական, էթնիկական, պետական, այլ նաև տնտեսական ստրկությունը Ադրբեջանից։ Այս ֆերմերի նման տեղերը իրենց պետք չեն։ Իրենք ամեն ինչ անում են, որ այդ ֆերմերները չզարգանան։ Որովհետև այդ ֆերմերները միս կապահովեն Հայաստանի Հանրապետության բնակչության, իրենք պետք է դա բերեն Թուրքիայից։ Ինչպիսի միս, ինչ հետևանքներով, դա հարցություն չէ։ Մեզ համար, Թուրքիա համար հարցի լուծում է մեր էթնիկական, գենետիկական վերածումը։ Չէ, ամեն ժամ ասի սոված մեռնում է, չէ՞։ Սոված չէ, Թուրք չկա, միշտ չկա, սոված է, չէ՞։ Դե հիմա այդ թերմածքը կբերի Թուրքը կուտեք, չէ՞։ Այո։ Ինչի համար։ Այո, Ալիևի ցանկացած, լսեք, Ալիևի ցանկացած հայտարարություն, միշտ չկա։ Ալիևի ցանկացած հայտարարություն, ցանկացած հայտարարություն։ Իրականացում են Ալիևը Մոսկվայում հանդիպման ժամանակ հայտարարել, ասես միջանցքի հարցը Փաշինյանի փոքր այսպես էլ հերոսական կեցվածքով միջացի հարց չի եղել։ Ալիևն ասաց, ես նախաձեռնում եմ։ Ես նախաձեռնում եմ, դա իմ իրավունքն է։ Դու մերժիր, եթե իրավունք ունեցես։ Կարողացան մերժես, տականք։ Երեք ամիս առաջ հայտարարում էր Վիշվացկ Նիկոլ, հայտարարում էր միջանցքի հարց չի քննարկել եւ չի քննարկելու։ Բազմական ժողովի նախագահ ինչի՞ հայտարարել, որ միջանցքի հարցը կա եւ այն ինչքան շուտ լուծենք, ամեն ինչ համար լավ։
Ինչ է, ժողովրդին այդ դավաճանություններն էլ կուզում մարսեցնեք։ Այո, բա 29-ին են անելու։ Այդ դրանք բլեվ սիրուն կինոյի ականատես անելու հայտը։ Չի լինելու, այդպես ժողովուրդը լսեք, լսեք, գելապը, որը գելապը, որը եվրոպական կառույցի ամբողջովին իշխանությունից հսկայական գումարն է ստանում, չի կարողացել կեղծել 18% ասել, բայց իրականում Նիկոլ Փաշինյանի ռեյտինգը եղել է 1.8%։ Ինչու ես գելապին այդ հարցազրույցից համար 150 միլիոն դրամ փոխանցել։ Ո՞վ է փոխանցել գելապի աշխին։ Որպես 1.8%-ը 18% գոնե դառնա։ Ո՞վ է փոխանցել։ Ես շարունակեմ։ Ես ուզում եմ շատ կարևոր հայտարարություն անել։ Ես երեք ուրեմն Yandex տաքսիներից երկուսի վարորդի հետ խոսեցի, ուրեմն ինձ հեռախոսի վրա ցույց տվեցին Տիգին Թոմասյան, թե ինչ են ասել իրենց, որպեսզի իրենք ասեն ժողովրդի մեջ։ Առաջինը, ադրբեջանցիների հետ լավ ենք ապրելու։ Երկրորդը, Թուրքիան մեր բարեկամն է։ Արցախը համաձայն է, հենա Արցախը, բանով, հեստո ռադիոյով ասում են, որ արցախցիները համաձայնել են բանակցեն ադրբեջանցիներին եւ խաղաղ ապրեն ադրբեջանցիների կազմում։ Տաքսիստն է ասում, հենց նոր ռադիոյով ասացին։